Հիմա փորձեմ նաև պատասխանել իշխանական պատգամավորի Ալեքսանդրի հարցին։ Ես ասեմ, որ նաև կնա ծիվորական ծառայություն։ Երբ որ ես ընդունվեցի ասպիրանտուրա, այդ ժամանակ գործում է տարեկետման իրավունքի դրույթը, որը տալիս էր գիտությամբ զբաղվելու հնարավորություն։ Եվ կար մեկ նորմ պարտադիր, որ տարեկետման իրավունքից օգտվողները հետագայում պետք է շարունակեն զբաղվել գիտամանկավարժական գործունեությամբ, նպատակը օրենքի տալ գիտության զբաղվելու անընդհատության հարցը։ Պետք է ընդհատել, եթե գնում ես ծառայության, այսինքն գնում ես շարային ծառայության, զինվորական մաս եւ արդեն գիտությունը ընդհատվում է, ապա միասամասամբ դա արդեն կա հաստատված հանգամանք, երբ որ վերադառնում ենք, չեն են շարունակում գիտությունը զբաղվել։ Ես կարծում եմ, որ Հայաստանում չկա ինչ-որ մեկ, ով կարող է պնդել, որ Հայաստանի գիտնականներ պետք չեն, Հայաստանի գիտ զբաղվող մարդիկ պետք չեն, պետք է բոլորը զինվոր լինեն եւ այլն։ Ձեզ նաեւ ասեմ, որ ես վերադառնալով, այսինքն ես պաշտպանելով գիտական ատենախոսությունս, մնացել եմ համասարանական գործունեության մեջ, դասավանդել եմ ԵՊՀ-ում, հիմնադրել եմ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնը, այն ղեկավարել եմ 14 տարի գրեթե, որով կարողացել ենք իրենից ստեղծել ռեգիոնալ և միջազգային նշանակության ինստիտուտ, մասնակցել եմ բազմաթիվ միջազգային կոնֆերանսների, նաև ունեցել եմ, չէ, խնդիրը ոչ բանի մեջ է, պարոն Քոչարյան, խնդիրը գիտության, խնդիրը միջազգային հարաբերությունների դիվանագիտության կայանում է նրանում, որպեսզի ապահովի զինվորի համար անվտանգ կյանք, որպեսզի թույլ չտա, որ կրակոցներ լինեն։ Զինվորը կրակում է այն պայքարում, երբ որ կազմակերպվում է մնացած անվտանգային համակարգերը։ Պետք է գործեր լավ դիվանագիտություն, պետք է գործեր լավ ներքին անվտանգություն, պետք է գործեն անվտանգության մյուս համակարգերը, որպեսզի զինվորը ստիպված չմեր կրակել։ Հիմա իմ խնդիրը եղել է լուծել այդ հարցը, և ես զբաղվել եմ այդ դիվանագիտությունով, ես մասնակցել եմ բազմաթիվ կոնֆերանսներին, հանդիպումներ, ունեցել եմ նաև հանդիպումներ մեր թշնամի պետության ներկայացրել, փակ ֆորմատով քննարկումներ, փորձել ենք գտնել բանակցային այնպիսի հնարավորություններ, որոնք կտան անվտանգ միջավայր մեր զինվորների կյանքն ու առողջությունը պաշտպանելու համար։ Կարծում եմ, դա ոչ պակաս կարևոր աշխատանք է, քան իրականում զինվորական ծառայությունը, որ անցնում է բացարձակապես բարձր գնահատելու և խոնարհվելու մեր բոլոր զինվորների առջև, որոնք այսօր սահմանին կանգնած պաշտպանում են մեր բոլորի անվտանգությունը։ Ես օգտվել եմ այդ պայն գործող օրենսդրությամբ սահմանված ընթացակարգից, որևէ կետով այն չի խախտվել, ես նաև հետագայում շարունակել եմ զբաղվել գիտական գործունեությամբ և հետևաբար ծառայել եմ իմ պետությանը, իմ ժողովրդին, այն խրամատում, որը վերապահվել է ինձ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, դա իմ խրամատն է եղել։ Ինչ վերաբերվում է մյուս հարցին, վիրավորանքների, իսկապես խուսափել եմ անձնական վիրավորանքներ անձի վերաբերյալ որևէ բանի, եթե եղել են որակումներ, եղել են գնահատականներ, այո, ես դա պնդել եմ, ես դա տվել եմ, և անձնական վիրավորանք որևէ մեկին հրապարակային դաշտում առնվազն խուսափել եմ, առնվազն փորձել եմ անձնական դաշտ մտցնել հարաբերությունները, քաղաքական դաշտում այո, եղել են սուր գնահատականներ, դրանք հիմա էլ շարունակվում են, ապագայում եւս դրանք լինելու են, միգուցե ձեզ համար ոչ այդքան հաճելի, դուք դա կհամարեք վիրավորական, միգուցե կարող է, բայց այն ինչ տեղի ունեցա մեր երկրի հետ, կարծում եմ, որ դա ամենա վիրավորականությունը շատ ավելի երկրի հետ կապված քննարկումը մի քիչ այլ չէ, պարոն Քոչարյան, հարցը հնչեց, իրականում շատ լավ, հիմա դուք ներկայացրեցիք, նորմալ է, սա էր ընդհանրապես, որ ես ուզում եմ ասել, շնորհակալություն, շատ լավ։